Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից։ Հիշեցնեմ, որ Նոյան Տապանի այս հաղորդումը հեռարձակվում է ամերիկյան AABC եւ Ֆրեզնոյի նոր հեռուստաընկերությամբ եւ ուղիղ հեռարձակման ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-977-521 եւ հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավար ենք հրավիրել վաղաժամկետ ազատ արձակված ցմահ դատապարտյալ Ստեփան Գրիգորյանին։ Բարև ձեզ պարոն Գրիգորյան, ամեն դեպքում պետք է ներկայացնեմ ցմահ, որովհետև հանրությանը դուք առայժմ այդպես եք դեռ հանրությունը ձեզ առայժմ այդպես է ճանաչում։ Պարոն Գրիգորյան, փաստորեն 25 տարի ազատազրկումից հետո դուք հիմա ազատության մեջ եք։ Այո։ Ձեր պայքարը, լրագրողների համատեղ աշխատանքը, մարդիկ, որոնք հավատում են, որ դուք իրոք կարող եք հայտնվել ազատության մեջ, եւ ամենակարևորը ըստ երևույթին հեղափոխությունը։ Այս ամենը նպաստեցին, որպեսզի դուք ձեռք բերեք ձեր այդ սպասվելիք ազատությունը։ Մի քանի խոսք, որպեսզի մեզ դիտողները, լսողները հասկանան, ում հետ ենք այսօր մենք մեր հարցազրույցը վերցնում, ինչ շրջանակներում եղավ այդ ձեր գործի դատավարությունը, ինչու դատապարտվեցիք սկզբում մահապատիժ, որից հետո դարձավ ցմահ։ Ուրեմն սկսեմ նախաբանից, նախ այդ երբ ես կատարեցի հանցագործություն, դա դեռ 93-94 այդ պատերազմական տարիներն էր, սով կարելի ասել, Հայաստանում ոչ մի գործարան բացարձակ չէր աշխատում, հացի խնդիր էր, անգամ ես հարևանի տղա ունեի, որ գալիս էր կանգնում էր հացի խանութի մոտ, առանց հաց տուն էր գնում, ինչպես ես փոքր երեխաներ ունեի, նույնպես ինքը, այդ տարիներն էլ, ես էլ ճիշտ ասած եմ, որ ասում չհասկանալով ավելի լուրջ չմոտիկանալով հարցին, երեխաներիս գոյությունը պաշտպանելու համար դիմեցի սխալ քայլի, հանցագործություն կատարեցի, որը դարձավ արդեն հետագայում իմ համար ճակատագրական։ Դա եղեց զուտ է, որ ասում սխալ ուղին ընտրելու ճանապարհը կյանքովս հատուցեցի ես, որի համար բազմաթիվ անգամ ես դիմել եմ, զղջացել եմ, ես իմ կյանքով եմ ապացուցել, դրա համար ինձ մարդիկ հավատացել են, 7 պատգամավոր իմ համար երաշխավորագրեր են տվել, բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ եւս բոլորը ճանաչում են նրանց, որի շնորհիվ ճիշտ ասած ինձ շատ օգնեցին լրատվամիջոցները, հեռուստաընկերությունները, իմ խնդիրները հաճախակի բարձրացնում էին, ուղղակի 15 թվին դեռ ես կարող էի վաղաժամկետ ազատվել, այն ժամանակ ասում էին դատավորները անկաշկանդ, ասում էին, որ վերևից դաբրո չկա, ամենայն անկեղծությամբ եմ ասում։ Այսինքն վերևը դա դատախազությունը չէ, վերևը դատախազությունը չէր, դատավորները ինձ ճանաչում են, բոլորը ինձ ճանաչում են, ասում են Ստեփան ջան, այսքան դիմացել ես, մի փոքր է դիմացի, վերևից դաբրո չկա, վերևից նշանակում էր Բաղրամյան 26-ից, միանշանակ ես ինչու եմ նախորդ իմ մամլո ասուլիսի ժամանակ, այսինքն ես ժողովրդին, հանձինս ձեզ, բոլորիդ, այսինքն ժողովրդի 90%-ին ես իմ շնորհակալությունն եմ հայտնում, ձեր շնորհիվ խոնարհում եմ ձեր առջև Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, ձեր շնորհիվ է, որ ես հիմա գտնվում եմ ազատության մեջ։ Ես հեռուստադիտողներին ասեմ, թե ինչու եք դուք ասում եք շնորհիվ է, դուք փաստորեն Facebook-յան էջ ունեցաք, եւ ես ինքս էլ երեկոյան կամ գիշերը շատ ուշ ժամի երբ հաղորդագրություն է ստանում, գիտեի, որ արդեն դա ձեր հաղորդագրություններն են։ Լրատվականները տարածում էին ձեր բաց նամակները, ձեր խնդրագրերը, անընդհատ ուշադրության կենտրոնում էին պահում ձեր հարցը։ Եվ դուք էլ զուգահեռ ձեզ էիք կարծես թե այնպիսի վարքագիծ էիք դրսևորել, որ նույնիսկ քրեակատորական հիմնարկի աշխատակիցները եւ այլն դրական էին խոսում ձեր մասին։ Ուրեմն ասեմ ձեզ, նախ ես այդ Facebook-յան էջը Գրիգորյան Անդրանիկին ժամանակ որ գրում էր, դա եղբայրս էր, ես հեռախոսով, քանի որ հեռախոս չի թույլատրվում, անձնական հեռախոս ունենալ, եղբայրս էր Էջը ինքն է ղեկավարում, ես հեռախոսով պետական
հասանալիք հեռախոսից օգտվում էի, զանգում էի եւ այդ մասին ասում էի, դա ասենք թե ինչ նյութերը գրում էինք, կարդում էի, ինքը արդեն նյութերը խնդիրները բարձրացնում էր, դիմում էր լրատվամիջոցների կամ ինքն էր հրապարակում ու նաեւ ասեմ մեզ մոտ կար մասնաշենքում լրագրող, նախկին լրագրող Արմենակ Դավթյանը։ Արմենակ Դավթյան, մեր լրագրողը եղել նրան տապանը։ Ինքն էլ է շատ օգնել, ոչ միայն ինձ է օգնել, կարելի ասել 99% դատապարտյալներին թե դիմում գրելով, թե խորհրդատվական, իրավական հարցերով բոլորին անխնդիր օգնում է։ Ուղղակի ես էլ միշտ բան եմ անում, ուզում ասենք թե լրատվամիջոցներն էլ բոլոր իրեն ճանաչող մարդիկ իր խնդիրը բարձրացնեն, այո, իր խնդիրը բարձրացնեն, իրոք իր տեղը չի, էլ արդեն բավականին արդեն տարիներ է նստել։ Որը դատվել է ինչ որ մի գումարի հետ կապված եւ ուզում ասեմ ինքը այդ մարդը չի, ինքը հանցագործությունից որ ասում է վարկյանը տևետ ուղղակի ինքը որպես հանցագործ ասել դա չի կարելի, ես շատ լավ եմ ճանաչում էլ իրան։ Իրան որ ասում է օր առաջ կարելի է որ ասում է ջանան օր առաջ ինքը հայտավի ազատության մեջ ինքը նույնպես էլ ոնց ես խոսացել եմ հետո զբաղվել է իր սիրած մասնագիտությամբ լրագրողական աշխատանքներով իսկ իշմնում աշխատակիցներին ուրեմն բոլորն էլ հարգում են թե ես կարող եմ թվարկել նախկին պետերի պարոն Եղիազարյանի ոնց որ падգամավոր էր եկել իրեն մոտ հարցրել են իմ մասին դե միջև ընդունելությունը Վարմուղը Եղիազարյան ասել էր եթե ստե հիմնարկում մի հոգի դատապարտյալ կա որ կարելի է իրան ազատել դա Գրիգորյան Ստեփանն է Դրանից հետո Գերասիմ Գևորգյանը եւս բոլոր պետերը բոլոր հիմա թեկուս եւ պրոբացիայի ծառայության պետը պարոն Սիմոնյանն այն ժամանակ մեր մոտ ինքը սոցիալ հոգեբանական բաժնի պետն էր պետի տեղակալ բոլորը ես շփում եմ ունեցել բոլորն էլ եմ որ ասում ես աշխատակիցների կողմից բոլորն դրական են բնութագրում Եվ անգամ վերջի օրը, որ ես ազատվեցի, հետ բերեցին բանդ, Ինչ տպավորությունները դատարանում դուք սպասում եք որ այդ ցնծություն Ես հիշում եմ որ ներողություն եմ խնդրում ապրիլի 29-ին որ դատավարությունը որ պետք է լիներ դուք ինձ նամակ ուղարկեցիք որ արդեն չէիք հավատում ոչ դատավորի անաչառությանը եւ դուք միշտ հարգանքով եք խոսել բայց այդ ժամանակ զայրույթ կար ձեր մեջ որ արդեն Ուրեմն ես ձեզ ասեմ ես դատավորի բանով ես բազմաթիվ էլ այտենց բաներով նամակներով Արմեն Հովհաննիսյանն էր Այո, ես այնքան էի տրամադրված, բանի ուղակի ես առաջի Այցյանի ես կարծրատիպը միշտ բան էին անում, որ առաջի Այցյանը ասենք թե չի կարելի առաջի Այցյանի դատավորի միջալոց, երբ որ ես գնացի դատարան, արդեն դատարանից ժողովուրդը ասում էին աշխատակիցները, որ ամբողջ Արմավիրի մարզը Արմեն Հովհաննիսյանի մասին է խոսը, որ կոտրեց այդ կարծրատիպը, ես էլ մամուլով տենց գրեցիք, շնորհակալություն հայտնեցի, որ Եվ ընդ որում խոստացել եք, որ նա երբեք չի զղջա իր Այո, ես ինչպես ասացի պարոն դատավորի նախագահի ներկայությամբ, որ ինձ համար 7 հոգի падգամավորներ են մեր ազգային ժողովի падգամավորներն են ես իրանց մոտ արդեն պարտավորված եմ զգում որ անգամ մի հատ մրջուն չտրորեմ Հիմնականում Բարգավաճ Հայաստան 5 հոգի Բարգավաճ Հայաստանից Արման Բաբաջանյանը եւ Սոֆիա Հովսեփյանը Ինքայլից այո ես ասացի դուք էլ դարձակ պարոն դատավոր 8-րդ մարդը որը պաշտոնյան այո որի մոտ արդեն ես պետք է իմ վարկով, իմ բարկով ցույց տամ, որ իրոք չեք սխալվել ձեր այդ վճռի համար։ Պարոն Գրիգորյան, փաստորեն մեր նախագահների Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եղավ ձեր դատվածությունը, որից հետո Ռոբերտ Քոչարյան եւ հետո Սերժ Սարգսյան։ Այդ ժամանակահատվածների հետ կապված ինչ ամենատպավորված
Ուրեմն ամենահիշվելի։ ուրեմն Եվ մի հարց է, միշտ ասում եմ մեր դատավորները եղել են կաշառքով, ինչ որ գումար ձեր արված գործի դիմաց ձեզանից պահանջել են։ Ուրեմն նախ սկսեմ նախագահներից, ես ընդամենը մի նախագահ եմ ճանաչում, հետի որը Լևոն Տեր-Պետրոսյանն է եղել, արդար ժողովրդի կողմից ընտրված, ես մենակ իրան եմ ընդունում որպես նախագահ եղել, չնայած իր ժամանակ դե պատերազմից հետո էր կարելի միգուցե այդպես բան անել, որ հələ չէր բոլոր ոլորտներն հələ բացի թողին, ինչպես նաև այդ ոլորտը, դատաիրավական ոլորտը, թե ոստիկանական բաժանմունքներում սպանդանոցեր, թե դատավորները անխտիր Այսինքն դուք ձեր վրա զգացել եք այդ ամենը։ Ես զգացել եմ, որն է, ես հիմա մի հատ ընդամենը մի բան եմ ուզում ասեմ, որ օրենքով նախատեսված է անձին, որ ձերբակալում են 72 ժամ ոստիկանություն պահում են, որից հետո եթե մեղքը ընդունում փաստացի ապացուցում են, ուղարկում են համապատասխան ժամանակապահման տեղը, այնտեղից նոր բանտ։ 8 օր ես ոստիկանությունում եմ մնացել, որից հետո 8 օր 6-րդ վարչությունում, 15 օր քաղաքային վարչությունում, ես որտեղ եմ քնել։ Դե ոչ մեկին հետաքրքիր չի։ Եվ ինչպիսին է Եվ ինչ պայմաններում են ինձ սպահել, ինչ է կատարվել իմ հետ, մենակ կարելի ասել Աստված գիտի։ Դե ես ոնց եմ հասել, ինձ տարել են ժամանակապահման արդեն վայրը, այն որ ասում է չոք, այն որ ասում է ինձ պահել են 23 օր ընդ է պահել, որ բռնությունը դե ախր այդ խոսքը չէր, ես չգիտեի, որ ասում ես Գիտեմ ձեզ համար դժվար է խոսել ես չգիտեմ մահանում եմ, չեմ մահանում, ես կմահանամ 23 օր պահել են այնտեղ, որ մի քիչ կարողանամ ես քայլել, նոր որից Բերթը ընդունի, Նուբարաշենի բանտը ընդունի։ Պարոն Գրիգորյան, ճիշտ է, ձեզ այդ մահվան հետ կապված է ձեր գործը, բայց դուք ինքներդ պարզապես այդ խմբի մեջ եք եղել պատահական։ Եվ քրեական գործում եւ եզրակացության մեջ բարձ գրված է, չեն էլ մեղադրել, որ գիտեք, ինչ դու մարդ ես սպանել, ես էլ ասում չեմ սպանել։ Չէ, դա իմիջիալոց դա ոչ կանխամտածված սպանություն է, որ դեպքը կատարվել է, ոչ կանխամտածված սպանություն է եղել։ Այդտեղ փաստերն են խոսում, որի կապակցությամբ ես բազմաթիվ բողոքներ եմ ուղարկում գլխավոր դատախազություն, ի զարմանս բոլորի ինձ պատասխանում էր, այդ գործերում արկա են այդ պատասխանները։ Ինձ մեղադրող դատախազը, որ բացարձակ իրավունք չի ունեցել ինձ պատասխան, այդ կապակցությամբ ես նախաձեռնությամբ դիմեցի ազգային ժողով օրենսդրական, որ փոփոխություն կատարվի դատախազության օրենքում, որ դատապարտյալը այլ մարմնին դիմի իր բողոքի, որ սենց նման իրավիճակում ես էլ օրինակ բերեցի, ինձ ազգային ժողովից պատասխանեցին, որ ձեր առաջարկությունը կտանք այն ժամանակա Ստեփան Դեմիրճյանի կուսակցությանը, ես հիմա չեմ հիշում ոնց էր կոչվում, որ իրանք այդ ձեր Իմիջիալոց ես մի քանի օր առաջ եմ դիմել Նաիրա Զորաբյանին, ուրեմն մի sense այսպիսի բան կա, ցմա դատապարտյալը հիմա որ վաղաժամկետ ազատվում է, 10 տարի պետք է լինի հսկողության տակ, այսինքն ամիսը 2 անգամ գնաց ստորագրելու, իրանց գումարած է դրան ոստիկանության։ Ես դիմեցի Նաիրա Զորաբյանին որպես ազգային ժողովի Մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ, խնդրեցի, որ այս խնդիրը բարձրացնեն օրենսդրական նախաձեռնությամբ, դա կրճատեն, սարքեն 5 տարի ու նաև Այսինքն ձեզ ազատեն այդ անընդհատ վերահսկողության։ Այո, եթե ձեր անցյալից չեն կարող անընդհատ ուրեմն դրանից ու բացի դա, այս 5 տարվա շրջանակներում էլ պրոբացիայի, ասենք օրինակ հիմա 2 տարի ես գտվելուց հետո իրանց հսկողության տակ 2 տարի հետո կարողանա պրոբացիայի պետը դիմի դատարան, որ տվյալ անձնավորությունը կարիք չկա հսկելու, վերահսկելու։ Այս կապակցությամբ ես դիմել եմ, եւս մի քանի առաջարկությամբ եմ դիմել, դատախազության մասին օրենքում փոփոխություն կատարվի, որ դատախազությանը, ասենք, այս գործառույթից, որը հիմա ասենք, դատապարտյալը վաղաժամկետ ազատվում է, այդ կապակցությամբ ինքը որպես պետական մեղադրող գտնվում է դատական նիստում, որպես որ ինքը չլինի։ Այսինքն ինչ արվի։ Ուրեմն դա հիմնարկի պետը տվե իր դատապարտյալի ներկայացնում է դատարան,
Դե պարզա վարչությունը, քրեակատարողական վարչությունը տալիս է իր եզրակացությունը, պրոբացիա ծառայությունը իր եզրակացությունը, հիմնարկը ներկայացնում իր դատապարտյալին դատարան, դատավոր ուսումնասիրում է բոլոր փաստաթղթերը, գտում է դատապարտյալը ուղղված է վաղաժամկետ ազատում է։ Եթե ասենք թե չի ազատում, նոր այդ դեպքում կարա դատապարտյալը ենթադրենք դեմի վերաքննիչ դատարան, թե ասենք օրինակի համար դատավոր SSS հանգամանքները հարգելի դատարան հաշվի չի առել։ Դատախազի այդեղ գտնվելու իր ներկայությունը բացարձակ իմաստ չունի ու հիմնականում գնում է շատ հետաձգումներ, դատական մի դատը գնում է մի դետես վաղաժամկետ դատը տևում է կարելի ասել 7-ից 8 ամիս։ Ես այդ հարցով եմ դիմել, որ այդ օրենսդրական փոփոխություններ արվեն, այդպես մի շարք օրենսդրական նախաձեռնություններով եմ հանդես եկել։ Իսկ պարոն Գրիգորյան, դա փաստորեն 1997 թվականի դեկտեմբերի 25, երբ ձեր մահապատժի վճիռը կարդաց։ Դուք սպասում եք, որ այդ վճիռը պետք է լինի։ Ես չի բացարձակ ես չի սպասում, անգամ իմ բախտակից կամերակից ընկերներից իջել էին ներքևը իրենց քննիչների մոտ, ոնց որ դա անգամ իրենց հետ էր, մեջ էր, քննիչների մեջ էր, ոնց որ վիճաբանություն գնացել, այն բանը, որ դատախազը կարա ուզի մահապատիժ, բայց դատավորը չի կարող տալ։ Փաստորեն դատավորը ըստ դատավորի օգտվել է տվյալ դատավարական օրենսգրքի տվյալ հոդվածից, այսինքն եւ կարա քեզ տա նվազագույնը եւ կարա տա ըստ իր ցանկության, դե ցանկությունը, որտեվ այն էր ես չբավարարվեցի, որտեվ $20,000 այն ժամանակ $20,000 կարելի է Չարենցավանում մի քանի հատ վիսոտի շենքեր առնել, բարձրակ շենքեր առնել, որտեվ մի սամալյոտի գնով էր այդ ժամանակ տները տունը տալիս էին մի սամալյոտի տոմսի փոխարեն։ Եթե նման գումար ունենայի ես ինչ գործ ունեի, ինչ էի գնում հանցագործություն կատարեի։ Ուղղակի ժամանակը նորից եմ կրկնում, որ փոքր երեխաներ ունեին, որ ասում է աշխատանք չկար, չհասկանալուց դիմեցի թե սխալ։ Բայց պարոն Գրիգորյան, ես գիտեմ, որ ոչ միայն ընտանիքին եք դուք օգնել, այս ժամանակ օգնել եք նաև Այո, Արաբկիրի շրջանի ուրեմն կամավորական ջոկատին Արամ Անդրեսյանի գլխավորությամբ հրամանատարներ իմ հնարավորության շրջանակներում 91 թվականից 94 թվականը դեղորայքով, սնունդով, հագուստով օգնել եմ։ Իսկ այդ մարդիկ ոչինչ կարողացան անել ձեր դատավարության։ Դատավարության բանով ես անչափ շնորհակալ եմ, իր կողմից տվեց իր բնութագիրը, այո, երաշխավորագիրը ներկայացնելով իմ անձը, որ ես ինչպեսի մարդ եմ, ու ինչպես շատ-շատերը Տիկին Լարիս Ալավերդյանը, Ժան Ալեքսանյանը, լրագրող Արմեն բանից ազգանունը լավ չեմ հիշում, Լավ, կարևոր չէ, ամեն դեպքում Աթալյանը, որը բազմաթիվ անգամ եկել էր նկարել էր, ճանաչում էր։ Այսինքն ամեն դեպքում, եթե լրագրողները չլինեին, այս լուսաբանումները չլիներ, իհարկե, դուք ձեր միջոցներով ես առավել ես նորից եմ ուզում կրկնեմ, եւս մեկ անգամ վերջանալի կրկնել, ասել ճիշտ է, բոլորդ ունեցել եք սաղ ձեր, որ ասում է կաթիլ ձեր սաղ լուման, որ ասում է ներդրումը, հեռուստաընկերությունները, լրատվամիջոցները, հասարակական գործիչները, բոլորը, որ ասում եմ, խնդրով անհանգստացած, բարձրացնում էին ու ես անչափ ուրախ եմ, որ ասում է, որ այս հեղափոխությունը եղավ, եթե հեղափոխությունը չլիներ, մենք այսօր միասին եւ ոչ մի ցմա դատապարտյալ բոլորը մնալու էին բանտում, մահանային։ Իրանց մահկանացուները կընկեին, ինչպես արդեն 18-19 հոգի։ Հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է եւ հիշեցնեմ, որ Նոյան Տապանի տաղավար ենք հրավիրել այսօր վաղաժամկետ ազատ արձակված ՑՄԱ դատապարտյալ Ստեփան Գրիգորյանին։ Եվ հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-532 եւ հայաստանյան 060 35 11 31 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել պարոն Գրիգորյանին։ Պարոն Գրիգորյան, փաստորեն փորձենք մի փոքր անդրադառնալ ազատման մասին խոսեցինք, որ եղավ այդ բաղձալի ձեր երազանքը,
Բանտային պայմանները ինչպիսին էին, ոստիկանությունից հասկացանք, որ Ուրեմն բռնությունները եղել են։ բանտային պայմանները ուրեմն 96 թվականից, որը ձերբակալվել է, ավելի սարսափելին մահապատժի դատապարտվածների խցերն էին։ Այսինքն տարբերվում էին։ Ուրեմն տարբերում են, ոնց էին տարբերում են, քանով են տարբերվում, որ անձրև էր գալիս, մեր ուրեմն ամբողջությամբ դատարկ էր սենյակ կոչվածները, խուցխո։ Մենք մեր ճաշ ուտելու ամաններով դնում էինք հատակին, Որ հավաքեք որ ջուրը լցվի մեջը տանենք թափենք։ Ինչպես ես արդեն ընդ մի երկու նյութ եմ գրել Facebook-ում, հայկական գուլակ, թե ինչ պայմաններում են գոյատևել, մահացել մահապատժի դատապարտված դատապարտյալները։ Այն ժամանակում մենք այն պայմաններում ենք ապրել, որ ուրեմն 6 ամիս պետք է դատապարտյալը մահապատիժ են տալի, 6 ամիս մնում էր, 6 ամսվա ընթացքում պետք է դիմեր Մոսկվան վերջի վճիռը կամ ներում էր, կամ չներում ու տանում են Կատար էին ածում։ Այդ վերջի Կատարը եղել է 91 թվականից, դրանից հետո Լևոն Պետրոսյանը նախագահ Եվրոպայի հետ կանգնացրին մահապատիժը, բայց Կատար չէին ածում, չնայած շշուկներ կային, ինչպես պատգամավոր Զեյթունի բնակիչ Մանու Գասպարյանն էր ասում, մեղք են դրանք, տանենք Կատար ասենք սրանց այդ 42-ին, հետո երբ որ ցմա նոր պատժատեսակը ի հայտ կգա, կլինի, նոր արդեն դրանց կպահի էլի պետությունը։ Մի սարսափելի, Այսինքն ովքեր ուժեղ էին դիմացան, ուժեղ էին, կարելի ասել ուժեղները դիմացան, սով, բառից բուն իմաստով սով, մնացել էր մեր կաշին ու ոսկորը։ Այդ ժամանակ ինչ բողոք, ինչ բան, ինչ մյուս, ինչ լրատվամիջոց, բարձրաձակ փակ էր, զբոսանք չկար, բացարձակ զբոսանք չկար։ Իսկ հիմա, որ համեմատում ենք արդեն առաջվա հետ, այսօրվա հիմա օրինակի համար Արմավիրի բանտը, ամեն ինչ նորմալ, շաբաթը մի անգամ հենց քո խցելու ներսում կարող ես դու 2 ժամ տաք ջուր են տալիս, լողանաս։ Դու 20 տարի որտեղ եք եղել։ 20 տարի եղել եմ ես Նոբարաշենի բանտում։ Անդե հատուկ 5-րդ հարգում ուրեմն ժամանակ 5 հատ խցիկ էր նախատեսված, ամբողջ մի խցիկի մեջ մի հատ կառավատ էր։ Բայց մենք ասենք 6 հոգով ենք, այդ 5 հոգին քնում էր գետինը, ասֆալտի վրա, դոշակը գցում էինք բանի վրա, ասֆալտի վրա, ու տենց։ Պարոն Գրիգորյան, դե բանտային պայմանները, դատապարտյալը դա հասկանալի է, ինչ որտեղ էլ նրա պայմանները այդքան շատ լավը չպետք է լինեին, բայց գոնե այն մինիմումը, որը մարդ ասացի համար էր։ Ուրեմն դա, որը մենք գտվել ենք, դա անմարդկային պայմաններ էր, հասկանալի է, բայց մարդուն զբոսանք, 7 ամիսը 1, 8 ամիսը 1 բաղնիկ։ Այսինքն դուք միայնակ եք մնում այդ խցում, ոչ մեկի հետ չեք շփվում, թույլ չէին տալիս։ Մենք ուրեմն 6 հոգով էինք, այս ժամանակ արդեն 42-ն էինք, 5 հատ խուց էր։ Մենք ուրեմն լողանում էինք փոքրիկ, ես երևի արդեն բանում տեսա 2 լիտրանոց լիմոնադի կապրոնի շշեր էր։ 5 հոգու համար։ Ուրեմն այդ 2 հատ շիշ ունեինք, այդ 2 շշով տուալետի մեջը կանգնում էինք ու այդ շշով այդ ջուր ենք լցնում, այդ շշով մեզ վրա ենք լցնում, տենց լողանում էինք։ Ճաշը, ես չեմ ուզում ուղղակի այդ մանրամասնորեն տես պատմեմ, ուղղակի ժողովուրդ իրոք ասեն, ես իսկական կոնցլագերում են եղել։ Ես դրա համար եմ ասում, այդ իմ նյութերում մանրամասնորեն նկարագրել եմ, ինչ ճաշը, դա ճաշ, ոնց կարելի ասել ճաշ։ Երևի կարելի ասել այսօրվա պայմաններում խոզին տաս դա չուտի։ Պարոն Գրիգորյան, երբ զղջացիք։ Ուրեմն ես ազնվությամբ եմ ասում, երբ որ ասում արդեն ոստիկանությունից սկսած, ես որ հասկացա, որ ասում դժոխքում եմ ու ես սկսեցի գնահատել կյանքը ու արարքը
դրեցի նժարի վրա։ Աստորեն անչափահաս փոքր երկու երեխաներ եք ունեցել, Եվ ձեր դա կինը։ զուտ դա եղե պատճառը, որ պատերազմական ժամանակ էր, որ ասում եմ երեխայի չես կարող ասես, գիտես ինչ, հաց մի կեր կամ էս մի կեր, հիմա պատերազմա խանութում հաց չկա, չեմ կարող հացը առնեմ բերեմ, ամեն ինչը լրանից հետո նոր չեքով, այդ ահավոր վիճակ էր։ Ահավոր վիճակ էր։ Այսինքն զղջացիք հենց ոստիկանական բաժանմունքում, Որ ասում երբ արդեն հասկացաք, որ դռները փակվում են, դռները փակում են, ոնց է փակվում, էլ փակում է դու արդեն դու մարդ չես։ Այդ աստիճանի դռները փակվում է, արդեն հասկանում ես արդեն ուր ես հայտվել, դժողքում ես հայտվել, դատավորը փող է ուզում, այն մյուսը սենց է ուզում, բժշկություն չկա, սով արդեն հասկանում ես ասպես Աստված ջան, ես ինչ արեցի ես։ Պարոն Գրիգորյան, մենք զանգ ունենք։ Մեծ սիրո կպատասխանում։ Ոյ անջատվեց։ Լավ, փորձենք նորից կվերցնեմ։ Պարոն Գրիգորյան, նորից փորձեմ ես զանգը վերցնել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում ենք ձեզ, ողջունում ենք Տերոյին։ Ես մի հատ փոքրիկ հարց ունեմ։ Իհարկե։ Դուք լսում եք ինձ։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք, լսում։ Okay. Ես ողջունում եմ ձեզի, որ ես ձեր հյուրին, ես մի հատ հարց ունեմ, հարգելի պարոն Գրիգորյանին, ինչ պատճառով են իրան դատել։ Լավ, շատ։ Գիտեմ, ես մի քիչ նոր մի հատ, շատ հակիրճ։ Երկրորդ հերթին էլ ուզում եմ իմանամ, որ այս դաժանության պատճառով էր, որ այսքան հայությունը, 2 միլիոն հայություն գաղթեց դեպի արտասահման։ Եղավ, շատ բարի, շնորհակալ ենք զանգի համար։ Պարոն Գրիգորյան, շատ հակիրճ ձեր պատմությունը։ Ուրեմն ներկայացնեմ մեր հարգելի Հեռուստադիտողին։ հեռուստադիտողին ասեմ, որ ուրեմն կատարել ենք ուրեմն առևանգում, չկանխամտածված տեղի ունեցել սպանություն։ Պարոն Գրիգորյան, այստեղ մի փոքրիկ ճշտում, առևանգումը եղել է գործարար ինչ-որ մի կնոջ հետ կապված, որը ունեցել է գումար, բայց ոչ թե իր վաստակի միջոցով, այլ մի փոքր ներկայացնենք, որ հասկանան, թե դուք ում եք առևանգել։ Իրան հիմա ես էլ չեմ ուզում որ ասում ճիշտ ասած այդ որ կինա, վերջը կինա ես մոտորերս է պետք է գնամ իր գերեզմանին, որպես մայր ասեմ, գիտես ինչ մայր ջան, ներողություն եմ խնդրում այդ կատարվածի համար, մենք ոչ մեկ չի ուզեցել այդ Դուք պարզապես առևանգել եք, որ դրա դիմաց գումար վերցնեք, պատահական ստացվել է այդ դա է սպանություն, բացարձակ սպանության այդ մտադրություն չի եղել, իմ գործընկերս պատական այդ մեքենայի շարժից այդ կրակոցն է եղել, ոչ մեկ չուզեցել այդ որ կատարվի սպանություն, դա փաստացի փաստերով բարիս բունի մաստով փաստերով արկա է քրեական գործում ոչ մեկ չի ուզեցել իսկ կապած այդ որ դուք ասում եք այդ 2 միլիոն ես շատ ցավով եմ ես գիտեմ Հայաստանը դատարկվել է ինչպես պարոն Պուտինն էր ասում պարոն Քոչարյանը ինչքան դե ձեզ մոտ Հայաստանում հայ չկա ինչքան ավելի շատ Ռուսաստանում այնպես էլ շատերին ես շատ լավ գիտեմ հարուստերին տանում են ԿԿԲ-ի պատվալը ունեցվածքը խլում էին ու ճանապարհում էին փտկլոր փախնում էր արտասահման կամ Ռուսաստան շատ լավ ես տեղյակ եմ Մենք զանգ ունենք եթե վերջացրեցիք Այո վերջացրեցինք Խոսենք այս զանգները ընդունել Լսում ենք դուք եթերում եք Հալո բարև ձեզ Բարև ձեզ Շնորհակալ ենք ձեր ծրագրի համար Ուզում եմ ձեր յուրի հետ խոսամ բանդի մասին Ներողամիտ եք ձեր սպանությունը մեկը որ ներողությունը խնդրում իր հանցանքի դիմաց ու իր բանդը քաշերա այսինքն էլ արդեն կարող է իր փորձություններն ու փորձառությունները մեր պետության համեմատ
իր բանդի ներս եղած ժամանակը օգտագործելը ամեն ծևի ժողովրդի ներսը, որ կողական են աշիպլենում կամ այդ ենթամշակույթն են ունեցել ու մեմասնել աններ են անել այդտեղ։ Մեմասնելին սխալմամբ են այդտեղ։ Դա ձեր հարցը խնդրում եմ։ Մենակ հարցս հետա որ ինչ ես համար շատ նեղացան, որ այդպես վիճակում ու այդպես բանդի պայմաններում դուք ապրել եք ու հիմա Ազատության մեջ ենք։ կարողանում եք այո ազատության մեջ եք։ Շնորհակալություն զանգի համար։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ շարունակենք զրույցը ցմհադատապարտյալ Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյան, փաստորեն մեր հեռուստադիտողները խոսում են, զանգահարում են։ Ուրեմն ես հասկացա, հեսա մեծ սիրով ես կպատասխանեմ հարցին, մի քիչ առաջ որ ես ասում էի օրենսդրական փոփոխությունները, դա բոլորը վերաբերում էր ու ելի պետք է առաջարկություններով հանդես գամ, որպեսզի ավելի որ ասում դատապարտյալը ու ցանկալի է որ դատավորներն են, որ ասում ամենացավալին է, որ անձին դատապարտում են իր արարքից շատ, իր հոգեվիճակ է, որ ասում խանգարվում է։ Ցանկալի է, որ ասում խեղաթյուրվում է եւ ճակատագրերը։ Հիմա սրանից հետո էսա դատաիրական էս բարեփոխումների ժամանակ արդեն էս հարցը կարգավորվի, դատավորներն արդեն ավելի ուշադիր փաստերով, հիմքերով, փաստերով, այլ ոչ թե ներքին համոզմամբ աշխարհը քաղաքակիրթ կամ Բաղրամյան 26-ից զանգեր ստանալով քաղաքակիրթ երկրներում փաստերի հիման վրա են մարդուն դատում, իսկ մեզ մոտ տարիներ շարունակ ներքին համոզմամբ այս բաները որ վերջանա արդեն մարդիկ կստանան իրանց համարժեք պատիժը։ Իսկ ինչ որ մնում է ես ուղղակի մի կարծրատիպել եմ ուզում կոտրվի մեր ժողովրդի մեջ նայում են արտասահմանյան ֆիլմերի ազդեցության տակ են ոնց որ ցույց են տալիս մի քանի ֆիլմերում շատ ներողություն եմ խնդրում դանակներով ինչ-որ մեկը մեկին փորձում է ինչ-որ բռնաբարի Հայաստանում դες բաներ գոյություն չունեն։ Իսկ այն գողական որ ասած գողական մշակույթը էդի ասենք թե հիմա անձ իր ուղին ունի, իսկ ընդհանուր առմամբ մեզ մոտ համեմատական կարգով շատ նորմալ է, ոչ մի ստիպողաբար մեկը մեկինց ոչինչ չի պահանջում համեմատած այլ բանտերի մեզ մոտ Հայաստանում շատ նորմալ է, կարելի է այդպես ասել։ Կերակուրը ընտիր, նորմալ, ոնց որ մարդիկ շատ որ ասում թող բան չլինի, շատ տներ կան, որ նման կերակուր ճիշտ ազատությունից զրկված է, շատ բաներից զրկված են, բայց այսօր կերակրով շատ լավ է։ Մենք զանգ ունենք, փորձենք պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես պարոն Գրիգորյանին ուզում էի մի հարց տալ։ Լսում ենք։ Ինչպես կարձականքին է։ Ուղղակի ուզում էի ասել, որ ես այսինքն իմ ցանկությունն էր, որ պարոն Գրիգորյանը ասի, որ ես հիմա կուզենայի, որ Ռոբերտ Քոչարյանը իրեն պայմաններով ապրեր, ինչպիսի արձագանք կտար։ Եղավ շատ բարի։ Պարոն Գրիգորյան, մենք արդեն հասանք այն բանին, որ դուք Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ եւ ձեր այդ ես ասեմ, ես հիմա դատական գործ եմ ուզում, փաստաբանների հետ շուտով կհանդիպեմ, դատական գործը պետք է սկսենք, ուրեմն որ Ռոբերտ Քոչարյանը օրենքի կոպիտ խախտմամբ 42 մահապաժի դատապարտվածներին որպես դատավորի դերում փոխեց ՑՄԱ բանտարկության։ Այս կապակցությամբ բազմաթիվ նյութեր է տպվել, անգամ Վահե Գրիգորյանը եւս անդրադարձել է այս խնդրին, որպես համանadական դատարանի դատավոր, որ Ռոբերտ Քոչյանը միանշանակ թույլ է տվել օրենքի կոպիտ խախտում, որ 20 տարուց ավել անգամ նստածները,
բանտերում որ կան 42 մահապարժի ապօրինաբար են հիմա պահվում։ Այս խնդիրն եմ ես հիմա ուզում բարձրացնեմ դատական կարգով, իսկ ինչ որ մնում է իրա որ հիմա հայտվեր այն ժամանակվա մեր կարգավիճակում ինքը վաղուց չէր լինի։ Մի քանի ամսվա մեջ եթե լավագույնը ինքնասպան կլներ։ Դա է։ Պարոն Գրիգորյան, ազատ արձակվելուց հետո վերադարձակ տուն, հաջորդ օրը ինչ եք արել, ինչով եք զբաղվել, որն է եղել ձեր Հաջորդ օրը ի տարբերություն են մյուս օրերին, որ կարելի ասել բանտի դռները բացելուց այդ պրավերկայի ստուգման ժամանակ աշխատակիցներն են մեր ներս մտում, այդ աղմուկից ես արթնանում, ի տարբերություն բանի ես անսովոր էր արդեն տանը։ թորնիկների ձայնից արթնացա։ Դրանից էլ ասում եմ լավ բան է աշխարհում չկա։ Մի բանը որ ազատությունը անգին է դա արդեն գին չունի, մին բարից բունի մաստով ախր պետք է որ ասում հասկանամ, որ ասում Պարոն Գրիգորյան, հնարավոր է սկսեք ինչ-որ գրել, ինչ-որ ձեր պատմությունը եւ դրանով հորդորեք երիտասարդներին, որ այդ ձեր սխալ քայլերը չանեն եւ դատական։ Ես միշտ ասել եմ, սա բանով եմ ասում, ես նախորդի հարցազրույցների ժամանակ եմ ասել, անկախ դրանից մարդ ինչ ուզում անի, մի հատ իր որ ասում դնին լավն ու վատը նժարին, մի հատ գիտակցի ինչ է անում, արժի սրա համար, այս արարքիս համար, անկախ դրանից թե կապ չունի, խաբեբայությունա, գողությունա, բազմատեսակ են էլի ծանր հանցագործություն, բոլորը մի հատ սկզբից մտածի դնի նժարի մի թևին մի հատ տարիների, երկար տարիների ազատությունից զրկվել եւ ինչ-որ գումար ու նոր արդեն կատարիրա ճիշտ որոշումը։ Իսկ պարոն Գրիգորյան, այնտեղ ունեք ընկերներ, որոնք անումեղ դատված են եւ պետք է փորձեք դրսում ինչ-որ ձևով։ Ուրեմն ես նախորդ իմ մամուլի ասուլիսի ժամանակ էլ ասեցի, ես որ անձամբ եմ ճանաչում, ուրեմն Արթուր Մկրտչյանին, որի գործը իրոք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ հնչեղություն ունեցող գործ է եղել 5 սալդատի սպանություն, բայց դա տվյալ պոստում, որը կատարվել է, ինքը անմեղ է։ Ինքը սպանությունների հետ բացարձակ կապ չունի։ Ուղղակի այդտեղ վենգերական ավտոմատերի Հայաստանը 10,000 հատ վենգերական ավտոմատեր է ստացել, ու այդ վենգերական ավտոմատերը չկա։ Թե այդ պոստում է կատարվել առևտուրը, թե չեչեների վրա են ծախել, թե ում վրա են ծախել, տվյալ պոստում խանգարել են։ Իսկ ես կուզենայի այդ պոստերի մասին, որ մենք խոսում ենք, ասենք այդ դեպքերի մասին, ես կուզենայի պաշտպանության նախարարի խնդրել, առանձնահատուկ խնդրել, որ այդ պոստերում կանգնող սալդատների հետ անպայման թող մի սպա լինի։ Եթե այդ պոստերում հիմա որ բանակում սպանություններ կատարվել են, որոնց հիմա ցմա են դատապարտված, եթե այդ պոստերում տվյալ պոստերում մի հատ սպա կանգնածներ իրանց հետ եղած լիներ, այդ սպանությունները տեղի չեր ունենա։ Ես արդեն որ ասում եմ, շատ լավ եմ հասկանում, ինչ եմ ասում։ Որպես արդեն փորձ ունեցող Որպես արդեն այո։ Այսինքն ձեր մեջ էլ այդ ներքին կյանքում եղել են հակասություններ, եղել են գժտություններ, որոնք միշտ կարողացել են խաղաղ ավարտվել, որովհետև եղել են մասնակից հենց այդ ձեր հսկիչները, հա։ Մենք եմ որ ասում եմ, ես դարապես խաղաղասեր մարդ եմ, շատ ուժեղ կամքից ուժեղ, իմիջալոց, որ կարողանում եմ լավ տիրապետում եմ, որ ասում են կամքի ուժը, որ լսել մարդուն, ամենալավ հատկություններից, որ մարդուն լսել։ Պարոն Գրիգորյան, փաստորեն դուք նպատակասլաց մարդ եք եղել, դուք ձեր առջև դրել եք ազատության մեջ լինելու այդ առաջադրանքը եւ ամեն ձևով հասակ։ Հիմա ինչով եք զբաղվել։ Հիմա ուրեմն ես ուզում եմ ճիշտ ասած մի լավ նպատակ ունեմ, դա կանդրադառնա նաեւ այն մարդկանց վրա, այն նախկին բախտակից ընկերների վրա, որ իրոք կտեսնեն, որ
մարդը ազատվում է ու նաև հասարակությունը տեսնի մարդ այդքան տարիներից հետո ազատվել է ու ուզում եմ ճիշտ ասած զբաղվեմ գյուղատնտեսության ոլորտում բիզնեսի ճյուղով, այսինքն ուզում եմ նախ դիմեմ մեր բարերարներին, խնդրել իրանց, որ հասկանալով իմ մի քանի որ ես բան չունեմ, կապիտալներ չունեմ, որպեսզի գյուղատնտեսության, ասենք թե ծրագրերով դնեմ որպես զալոգ դրա դիմաց ես գումար վերցնեմ, նպատակս նա է, ապարանի մի հատ հետաքրքիր գյուղում եզդիներ են բնակվում, մեր եզդի եղբայրներ են բնակվում, այդտեղ ուզում եմ անասնապահությամբ գոմեր կառուցվի, Մի խոսքով ուզում եք սպառվել, աշխատել, իսկ եթե կան լինեն մարդիկ, փորձեն ձեզ օգնել, կարող են գտնել հետո ասենք թե որ ամեն ինչ բարի հաջողը լինի, ինձ օգնեն ֆինանսապես, եթե կարողանամ ես այդ գործը դրանից հետո բարեգործություն անեմ, մտածել եմ այդ գյուղում մանկապարտեզ չկա, մանկապարտեզը կառուցել, լույսավորությունը մի 3 կիլոմետր ճանապարհ չունի, միակողմ այդ ճանապարհը սարքել, հետագայում փորձել գնալ մանկատները երեխաներին, ծերանոցներին, այսպես նպատակներ ունեմ։ Հիմա մնում է թեկուզ մեր Հայաստանի, թեկուզ մեր սփյուռքահայ բարեկամները, եղբայրները փորձեն ինձ օգնեն ու իրանք կտեսնեն իրանց միանշանակ անգամ ես պատրաստ եմ, ասում եմ ես լրագրողներին հրավիրեմ իմ ամեն քարը տվյալ շինությունները սարքելուց, ամեն քարը, ամեն շինությունը սարքելուց, այդ անասնագոմերը, անասունները, ամեն ինչը նկարանվելու են ու ժողովուրդը տեսնելու է, որ իրենց տված լուման ամեն ինչը ծառայել է իր նպատակին։ Մենք զանգ ունենք։ Լսում ենք ձեզ։ Հալո։ Լսում ենք ձեզ։ Այո, ես Լոս Անջելեսից Ժորա Սարգսյանն եմ նորից անհանգստացնում։ Լսում ենք։ Ես խոսեցի, ուղղակի ուզում եմ ասել, թե պարոն Գրիգորյանը թող մի հատ բացատրի այս երևույթը, թե ինչպես է, որ բոլոր այդ ուժեղ հանցագործները, որոնք որ թալանել են երկիրը, գիտեք, գեներալ մանվելները, եսիմինքերը, սերնիկները, Քոչարյանները, ինչպես է, որ իրանք հիմա դատապարտվում են, բայց հասելով, որ հիվանդ ենք ու նրանք ինչ-որ արաբները պատճառներ են փնտրում, որ ինչ-որ ազատության մեջ գտնվեն, երաշխավորագիրներ մարդկանց են, ես իմ Լավ, հասկանալի է, քանի որ մեր ժամանակը շատ կարճ է մնում։ Պարոն Գրիգորյան, այսինքն մեր հեռուստադիտողներին հետաքրքիր է իմանալ ձեր կարծիքը այս դատավարությունների, նրանց ում որ ձերբակալում են, հետո բաց են թողնում, այդ թալանչի ասած։ Ուրեմն ես օրինակի համար, եթե ես լինեի պարոն Փաշինյանի տեղը, ազնվությամբ եմ ասում կուլակաթափություն կանեի։ Կուլակաթափություն բառից Այսինքն առանց դատ ու դատաստան բոլորից, ես ասեմ բոլորից հանրապետական կուսակցության 99%-ի բոլոր ունեցվածքները, որովհետև ոչ մեկ իր քրտնինքով այդ 7 միլիարդ, որ հիմա Հայաստանը պարկ է, մենք դրա համար ենք պարկ։ Այդ միլիարդները, այդ որ զանգերով ամեն տարի գումարներ էինք խնդրում սփյուռքը $20, $30, $50, երեխաները, մանկապարտեզները, դպրոցները, որ օգնություն էին, իբրև Հայաստանը, Ղարաբաղը կառուց, 2 հատ դպրոց են կառուցել, էդի $2 միլիոն, բայց մնացածները, բոլորը դրանք հափշտակել են, հափշտակել։ Հիմա ես որ քաղաքոման եմ, ապշում եմ, ինձ ասում են բան այդ գործարարներ, ինչ գործարարներ, եթե այդքան մենք գործարարներ ունենենք, հիմա մենք դրախտավայրում էինք ապրում, ամբողջ ունեցվածքը առանց հարց ու պատասխանի, պետք է Նիկոլ Փաշինյանի մեջ արտանա մի հատ Ստալինը, բոլորը ասում անխնդիր, ինչ դատաստան, բոլորը պետք է ձեռքների սարը գրավի, բոլոր ունեցվածքները, սեփականությունները, անօրինական սեփականություններ, բոլոր էդի թալանա, իսկ ազնիվ աշխատողների բոլորն է ճանաչում են, Հայաստանը մի հատ Մոսկվայի մի հատ փողոց է, բոլորը միմյանց ճանաչում են։
Դա է ընդհանրապես։ Ռոբերտ Քոչարյանի դատավարության հետ կապված։ Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը դի հիմա ես մի հատ հոդվածում էլ ասացի, պարոն Ալումյանը փաստաբանական խումբը երևի ամեն օր երեկոյան գիշերը մոմա վառում Նիկոլ Փաշինյանի նկարի առաջ, որ սենց մի հատ միջև մա ապավեցիկ ֆինանսական ինքը դատապարտվելու է։ Համոզված եք։ Ես համոզված եմ, դատապարտվելու է։ Իսկ ինչ կասեք Սերժ Սարգսյանի հետ կապված։ Սերժ Սարգսյանը ես մի քիչ կասկածում եմ, բայց որ Քոչարյան դատապարտվելու է։ Ու շատերն են դատապարտվելու։ Դա հետ իմ ուզելը չի, Իսկ այն դատավարական իրավիճակը, որ հիմա կա դատարանների եւ այլն, ինչպես է գնահատում այս վեթինգը չեղավ գնահատականը կոնկրետ։ Հիմա հեսա մի փոքր համբերեք, սահմանադրական հեսա փոփոխությունները կլինեն, վեթինգն է կլինի, դատավորների այդ բուն են կազմը, կաշառակեր, մի քանի օր առաջ մի դատավորի, իմիջիալոց բանի 27-ի գործով դատավորի, ես սեփականությունները տեսա, ես ապշեցի, երևի կարելի ասել Տրամպի չափ, Ամերիկայի նախագահի չափ, դեց կալվածքներ ունի, այդ որտեղից, այդ աշխատավարձով, ամբողջը պտի դրանց բոլոր այդ դատավորներ ասեմ ինչքան կան, բոլորի ձեռքից պետությունը պտի արգրավի, գնա պետական բյուջե, պետական գանձարան։ Պարոն Գրիգորյան, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ինչ ունեք ամփոփիչ ասելու, հորդորելու։ Ամփոփիչ ես Եվ մի բան էլ ասեմ, իրոք իրավիճակ է փոխվել, որտեղ ժամանակին, երբ մարդիկ կալանավայրից տուն էին վերադառնում կամ ինչ որ հարևաններն էին այլ աչքով նայում, բարեկամները չէին ընդունում, իրոք իրավիճակ է փոխվել, որ մենք այսօր ձեզ հետ այս հաղորդումը կազմակերպում ենք, մենք հրավիրել ենք ձեզ տաղավար, այնպես որ իրոք իրավիճակ է փոխվել եւ պետք չէ հուսահատել։ Չէ, ես միշտ էլ ասել եմ ու ասում եմ, հաճախակ եմ ասում, որ այն ժամանակները տարիներին լրագրողներին շքամուտքերում էին ծեծում, որ ձայն չհանեն, որոնց կաշառում էին, որոնց էլ շքամուտքերում ծեծում էին։ Մի քանի լրատվամիջոցեր, որ կարողանում էր Նիկոլ Փաշինյանի պես, Արմինե Օհանյանի պես, որ առեսօր պահպանում են, ինչ-որ կարողանում են առողջ քննադատություն ու խնդիրներ բարձրացնել։ Շատ լրատվամիջոցներ այն ժամանակ ուղղակի որ ասում են իրանց գրպանային լրատվամիջոցները, ոնց որ հիմա են, մեր կողմ լրատվամիջոց ունեն, սա որ իրանք հարապետականոց ու իրանց բան ալնի, բիսեդկան ալնի։ Էլ ուրիշ մի հատ առողջ մի հատ այլ ուժի չեն կանչում այդ հրավիրում։ Եվ ինչ կհորդորեք մեզ լսողներին, դիտողներին։ Ես լսողներին, դիտողներին նորից եմ ասում, նորից եմ կրկնում, ես անչափ ուրախ եմ, ժողովուրդ ջան, իրոք բոլորս ուրախ ենք, որ այս հեղափոխությունը եղավ, այս ճորտատիրական դարաշրջանը վերջացավ, հիմա մարդը փողոցում քայլում է հանգիստ, առանց վախենալու, առանց սարսափելու, ինչպես պարոն Փաշինյանը ասում է դիվանից, ասում է վեր կաց, ասում է աշխատի, որ լավ ապրես։ Ես էլ հիմա կալանքից հետո ուզում եմ աշխատեմ, ձեր օգնության կարիք ունեմ, ինձ օգնեք, ես էլ եմ, որ ասում եմ վաղը կտեսնեք, որ իրոք արժանի ձեր հարգանքին, ձեր վստահությանը։ Իսկ փորձելու եք վարչապետի հետ հանդիպել։ Ես երկու անգամ գնացել եմ կառավարություն, փորձել եմ բանանեմ դիմումով օրինական ճանապարհներով, որ ընդունելություն անի, տվյալ բաժինը դեռ չի աշխատում, բայց ես անպայման տեսնել եմ, սեղմելու եմ իրեն ձեռքը, շնորհակալություն հայտնեմ, որ իր շնորհիվ ժողովրդիս 99%-ի շնորհիվ, որ ես հիմա ձեր կողքին եմ։ Շնորհակալություն պարոն Գրիգորյան, հանդապանի հրավերը ընդունելու համար, հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք մեր հաղորդումը, շնորհակալություն մեզ դիտելու համար։